թոշակառ ունի, իր թոշակով հնարավորություն ունի Նոր տարի անելու։ Ոչ, ոչ։ Ինչու՞։ Ոչ, դե քիչ է։ Չէ, 36,000 դրամի թոշակ ես եմ ստանում, ինչ եմ անում, ոչ մի բան։ Եթե կողմնակի աշխատանք չունենաս։ Որտեղից ունենան, ասում է, քարտիցը փող չհանեն թոշակառուները։ Ոնց ապրեն այդ թոշակառուները։ Ասենք, քարտը ուրիշի տակ գնա, մնա ձեռները ջեբին նստած է թոշակառուն։ Ասում է, թոշակառուն կանխիկ վճար չունենա։ Տենց ոնց կլի։ Էս պետությունը, էս ինչ ա մտածում էս ղեկավարությունը։ Իհարկե ոչ։ Ինչու, կմանրամասնեք։ Պարզ թվաբանությունը դա կարիք չկա մանրամասնել։ Ձեր ընտանիքում չունեք թոշակառու։ Ոնց են, նույնն էլ մենք։ Թոշակառուն ոչ թե հնարավորություն ունի Նոր տարի նշելու, թոշակառուն հնարավորություն չունի իր վերջի օրվա համար նույնիսկ դագաղ գնելու։ Թոշակառուն ի՞նչ անի։ Այդքանին էլ պլյուս քարտով են սարքում առևտուրը։ Թոշակառուն գալիս է կանաչի առնի, կանաչի աճեցնողից քարտով ոնց առնի այդ թոշակառուն։ Գա մի կիլո կարտոշկ ա ուզում, գյուղացուց ուզում ա առնի, գյուղացուց ոնց քարտով առնի։ Այդ գյուղացին գնա սարք առնի, որ քարտով վճարում ինքն անի, թե ոնց։ Ես ուղղակի զարմանում եմ մեր ղեկավարությունից, մեր Հայաստանի այդ ղեկավարությունից, որ ոչ մի երկրում նման բան չկա, իսկ իրանք հորինում են, հորինում են, հորինում են։ Ինչ են ուզում ժողովրդից։ Քիչ է, թոշակները ցածրն է։ Շատ դե շատ ես ծախսել։ Էլ փողի շատ ու քիչ չկա։ Դա շատ լի շատ ես ծախսում, քիչ լի սահմանափակ։ Իսկ ձեր կարծիքով կարա, հա։ Եթե 40,000 դրամ թոշակ ա ստանում, նա ոնց կարա Նոր տարի անի։ Ինքն էլ էս ձմեռվա կիսին, վերջը կոմունալները, բանա, հազար հարցեր կա։ 50,000 դրամով թոշակ առնես, տան վարձ տաս, լուսի տաս, ջրի տաս։ Բայց ե՞րբ ա կարողացել թոշակառուն։ Իհարկե ոչ։ Ձեր կարծիքով կհերիքի 60,000 դրամը։ Ո՞նց եք մտածում դուք։ Կհերիքի՞։ Իհարկե չի հերիքի։ Դժվար, նայած ինչ թոշակ ա։ Հա, այնտեղ օֆիցերսկի թոշակները, միլիցիայի բանի կնշի, շարժը։ Ես թոշակառու եմ, մենակ իմ թոշակով էլ անում եմ, ինչ անեմ, ես էլ ինձ գյուր եմ անում էլ։ Էլ մեր չափով ենք անում, ինչ ասենք։ Դե ցանկալի ա, որ շատ էլի, բայց դե հնարավորություններն էդ այդքանով ենք անում, ինչ անենք։ Թոշակը կստանանք աշխատավարձ տանից հետո, նոր տոներից հետո, ապա մինչև այդ, որից պարտք անենք, 50 մանեթ, 30 մանեթ թոշակ են ստանում, կարան նոր տարին, կյանքում չեն կարող։ Անպայման։ Բա ոնց չի կարալ, խի չի կարալ։ Թոշակառուն ու 2 կիլո միս չի դի խորոված ուտել։ Մի կես կտոր ուտել դի բոլը, էլի։ Դե չի։ Հա, թոշակառուն սոված ճաշինակ հնեմ, թոշակառուն կար, ես աշխատող եմ, թոշակառու չեմ։